Եթե նոր ես ընդունվելու համալսարան կամ առաջին կուրսում ես, ես քեզ համար խորհուրդներ ունեմ։ Ամենակարևոր առաջին կետը՝ մի գնացեք համալսարան դպրոցական վայբով, որովհետև այնտեղ լրիվ ուրիշ իրականություն է։ Այնտեղ դպրոցը չի, այդ հեքիաթային վայբը չի։ Ու եթե մենք դպրոց գնում էինք 6 տարեկանում եւ ոչինչ չէինք հասկանում ու ձևավորվում էր ընկերական շրջապատ, իսկ համալսարանում լրիվ այլ է։ Գալիս են 50-ից 100 հոգի 18 տարեկան անհատներ։ Ու պետքա փորձեք ձևավորել ընկերական շրջապատ, որպեսզի գոնե այդ 4 նվազագույն տարիները իրար հետ անցնեք հարգանքով ու սիրով։ Երկրորդը՝ մի նեղվեք գնահատականի համար։ Գնահատականները անցողիկ են ու անարդարություններ շատ են լինելու։ Իհարկե բացառություններ կան, բայց պետքա պատրաստ լինեք, որ ամեն ինչ չի, որ կարող է լինել արդար։ Մեր մեջ ասած կան դասախոսներ, ովքեր գնահատում են սիմպաթիայով, կան դասախոսներ, ովքեր իրոք արդար գնահատում են, եւ կան դասախոսներ, ովքեր ուղղակի չեն գնահատում։ Կարող եք լիկվիդել մնալ, կարող եք մի քննությունը 2-3 անգամ հանձնել, բայց աշխարհը դրանով փուլ չի գալիս։ Էնպես որ պետքա պատրաստ լինեք ամեն ինչ։ Հաջորդ կարևորներից է, որ շուտ չվստահեք ոչ մեկի։ Իմ խոսքը բնավ նրա մասին չէ, որ ընկերական շրջապատ չունենաք, չծանոթանաք, չշփվեք մարդկանց հետ, ուղղակի պահեք մի փոքր դիստանցիա, որովհետև ամեն դեպքում կան շատ մեծածավալ մարդիկ եւ դուք իրենց չեք ճանաչում։ Մյուսի հետ այն մեկից մի խոսեք, որովհետև հնարավոր է մի որոշ ժամանակ հետո իրենք մտերմանան եւ մեջտեղում դուժեք դուք։ Քննությունների համար պարապելու ամենաուշ ժամը թող ձեր համար լինի 11-ից 12-ը մաքսիմում։ Ձեր առողջությունը շատ ավելի կարեւոր է, քան որևիցե ինչ-որ քննություն, որովհետև դա անցնելու է գնա, իսկ ձեր հոգեկան տրավմաները, ձեր սթրեսները, ձեր ապրումները մնալու են ձեզ հետ միշտ։ Իհարկե լավ սովորելը շատ կարեւոր է, բայց առողջությունը ավելի։ Եվ վերջինը ոչ մի բան մի թողեք հետոյի։ Երբ որ ասում եք լավ, ես մեկը հետո կանեմ, լավ է մեկը հետո կանեմ, լավ մի քիչ հետո կանեմ, վաղ կանեմ, մյուս օր կանեմ, երկու օր հետո կանեմ, մնում է կուտակվում է, վերջում ամեն ինչը միախմբված պետքա անեք։ Եթե ինչ-որ մեկին կարողացա օգնել, շատ ուրախ եմ։ Իսկ դուք գրեք կուզենաք համալսարանական կյանքից ավելի շատ բան խոսենք։